Արցախ ֆոնդի տնօրենի խոսքով ծրագրի շրջանակներում արցախցի ընտանիքներին սիմենթալ եւ անգուս ցեղատեսակի մսատու ցուլերի տրամադրման ծրագիրը կարող է դառնալ նրանց կարիքների բավարարման եւ Հայաստանում ամուր հաստատման հիմք։ Երիտասարդ ընտանիքի հայր Զորիկ Գրիգորյանը պնդում է, որ գյուղատնտեսական այսպիսի ծրագրերը կնպաստեն տեղահանված անձանց աշխատանքով ապահովմանն ու արցախցիների սոցիալական կացության բարելավմանը։ Այս ծրագիրի մասին որ իմացա մեր ընկերների կողմից, շատ ուրախացա, որովհետև կոնկրետ իմ հայրը այս գործով որ զբաղվել է, ինքը հիմա շատ լավ ա զգում այս գործով զբաղվելու համար, գյուղում ուրիշ գործ ճարելու կարիք էլ չի ունենում, էլի։ Տարբեր ծրագիրներ կան, կփորձենք նոր միջոցներ գտնել, որպեսզի ավելի ընտանիքներու օգտակար դառնանք։ Շուտով մեր ընկերային ցանցերուն վրա կտեսնեք այս ծրագրի մասնակիցները, աշխատանքները, եւ հուսով եմ, որ կմիանաք մեզի։